Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հավատարիմ կոռուպցիայի տարաբնույթ դրսևորումներն արմատախիլ անելու որդեգրած քաղաքականությանը, դրա հակազդման նորենքով իրեն վերապահված գործառույթների շրջանակներում ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների և քնչական գործողությունների արդյունքում բացահայտել է առանձնապես խոշոր չափի կաշառք ստանալու հերթական դեպքը։ Մասնավորապես, փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի Հյուսիսային Մաքսատուն Վարչության Իշխանության ներկայացուցչի գործառույթները իրականացնող Բավրամ Մաքսակետի հերթափոխի պետը և Մաքսային երկու տեսուչ 2020 թվականի հունվարի 25-ին, ընդունելով բեռնափոխադրումներ իրականացնող կազմակերպության համասեփականատիրոջ առաջարկը, համաձայնության են եկել առանձնապես խոշոր չափի 1,436,610 ՀՀ դրամին համարժեք 3,000 ԱՄՆ դոլար կաշառք ստանալու դիմաց, առանց պատշաճ մաքսային հսկողության և ձևակերպման, մաքսային տարածքից բաց թողնել հիշյալ կազմակերպության կողմից Վրաստանից տեղափոխվող շուրջ 4.5 տոննա ընդհանուր քաշով բեռը։ Արդյունքում Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի աշխատակիցները ըստ նախնական համաձայնության ծառայության շահերին հակառակ շահադիտական շահագրգռվածությունից ելնելով չեն կատարել իրենց ծառայողական պարտականությունները, մաքսային ստուգման չեն ենթարկել 2020 թվականի փետրվարի 6-ին վաղ առավոտյան Վրաստանից Բավրամ Մաքսակետ մուտք գործած բեռնատարը։ Ընդհակառակը, հանցավոր նպատակն իրագործելիս խոչընդոտները վերացնելու համար մաքսավորներից մեկը դիմել է իր ծանոթին, որը 200 ԱՄՆ դոլար վարձատրության դիմաց Բավրամ Մաքսակետում իր գործողություններով շեղել է այլ մաքսային տեսուչների և մաքսային գոտում գտնվող մյուս ծառայությունների ուշադրությունը, ինչի արդյունքում խմբի անդամները պաշտոնեական լիազորությունների չարաշահմամբ բեռնատարի վարորդին թույլատրել են առանց բեռի մաքսազերծման հեռանալ մաքսատան տարածքից, դրանով իսկ հեղինակազրկելով պետական կառույցը, խաթարելով դրա բնականոն գործունեությունը և էական վնաս պատճառելով պետության օրինական շահերին։ Սակայն Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության օպերատիվ ստորաբաժանումների աշխատակիցների հսկողության ներքո նրանք բռնվել և վերման են ենթարկվել վերջիններիս կողմից, ընդ որում մաքսավորներից մեկը խոստովանել է հանցագործության կատարումը։ Առերևույթ հանցագործությունների դեպքերի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով։ Ենթադրյալ հանցագործություն կատարած 4 անձ ձերբակալվել են։ Նախաքննությունը շարունակվում է։ Միջոցներ են ձեռնարկվում կոռուպցիոն շղթայի մեջ ներգրավված անձանց շրջանակը պարզելու և նրանց կողմից կատարված առարկին համարժեք քրեա իրավական գնահատական տալու ուղղությամբ։ Ծանոցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։